Առաջին անգամ եթեր դուրս գալով Ամերիկայի Ձայնը մի խոստում տվեց. Նորությունները կարող են լինել լավ կամ վատ, մենք կպատմենք ձեզ ճշմարտությունը։ Այս խոստումը շուտով զետեղվեց 1976 թվականին հաստատված օրինագծով, երբ Միացյալ Նահանգների կոնգրեսը եւ նախագահ Ջերալդ Ֆորդը հաստատեցին Ամերիկայի Ձայնի արտոնագիրը։ Այս արտոնագրի առաջին կետը պաշտպանում է Ամերիկայի Ձայնի անկողմնակալ եւ ստույգ տեղեկատվության իրավունքը։ Ամերիկայի Ձայնը տարանջատելով այլ պետական լրատվամիջոցներից, որտեղ կառավարությունը կարող էր վերահսկել նյութերի ընտրությունը։ Ամերիկայի Ձայնի երկրորդ կարևոր նպատակն է ներկայացնել Միացյալ Նահանգների հասարակության բազմազանությունը։ Երրորդ կարևոր նպատակն է ներկայացնել Միացյալ Նահանգների կառավարության դիրքորոշումը աշխարհի կարևորագույն խնդիրների վերաբերյալ։ The VOA charter has never been Ամերիկայի Ձայնի արտոնագիրը այժմ ավելի կարևոր է, քան երբևէ, քանզի աշխարհը ունի օբյեկտիվ եւ ամբողջական տեղեկատվության անհրաժեշտություն։ The VOA charter intends us to be